Բարև ձեզ, Սվետլանա, մենք նորից միանում ենք երկրորդ հաղորդումն ենք անում, քիչ առաջ, ես անպայման ուրեմն պետք է շարունակենք այդ թեման, որը որ խոսել ենք հարցած անգամ, հաշվի առնելով, որ շատ թեմաներ ունենք դեմը, նոր մենք զրուցում ենք մինչև հաղորդումը, բավականին բուռն զրուցում ենք նույն հարցի շուրջ, որի մասին մենք խոսացել ենք անցած անգամ. Հիմա Սվետլանա, ես իմացել եմ, որ այսպես ասած մեր հաղորդումից հետո ևս հաղորդումներ են եղել նույն թեմայով, տարբեր ուրեմն հեռուստաալիքներով կամ ինչպես ասում են ինտերնետային ալիքով, ձայն Արարատի ալիքը, որը հրավիրել է մասնագետի, ասեցիք Տեր Ղազարյան, չէ, եթե չեմ սխալվում, Ազատ ձայն լրատվականի, ձայն Արարատի հաղորդաշարի 20-րդ հաղորդումը, որը թվագրված է, ուրեմն այսօր է տեղի ունեցել, ու հաղորդման հյուրը եղել է գրող Վահան Տեր Ղազարյանը։ Վահան Տեր Ղազարյանը շատ գեղեցիկ նկարագրում է, ուրեմն նախ ասեմ, որ չգիտեմ ինչի, երևի թե առաջին հաղորդումը, որ վարեցինք, մտածում եմ, կամ չենք կարողացել ավելի շուտ ես, որովհետև սլակներ ուղղված այն դեմ հիմնականում, երևի կամ չեմ կարողացել ճիշտ ներկայացնել միտքս, կամ ներքին սենց գաղտնի բան ունեի, որ ուզում էի մի քիչ բարկացնեի, ճիշտ ասած մարդկանց, որ բարկությունից սկսեին մտածել, պետք է հայերը պաշտպանեին, չէ, ասեն, չէ, մենք ես ենք ունեցել, այսպես ենք ունեցել, բա ոնց, բա իհարկե, ու միամիտներ կան, որ կարծում են, թե ես այդ բաները չգիտեմ, որ ունեցել ենք, երևի լուսնից է, միջև ու չգիտեմ, որ մենք ինչ ենք ունեցել, կամ ինչեր ենք ունեցել, փորձում են ապացուցել, որ մենք ունեցել ենք, մենք Տիգրանակերտ ենք կառուցել, մենք ունեցել ենք տաճարներ, որ քրիստոնյաները քանդել են, իհարկե ունեցել ենք, իհարկե ունեցել ենք, նույնիսկ 2011 թվականին գնացի Թուրքիա, և այնտեղ մամեի գալիս, ուզում է ինչ-որ մի բան գտնել, տեսնել լտեղի քրդերը, գոնե այդ աշխատանքներ անելուն գյուղատնտեսական, ինչ որ մի բան տեսել են կամ գտել են հողի մեջ աշտի շատից, թե չէ, բայց լրի բանջարը բոստանային կուլտուրաներ էին ցանել այդ տարածքների վրա, ու ոչ մեկը ոչ մի բանից էլ տեղյակ չէ, ոչ մի բան չէինք, թե նույնիսկ որոշել են, որ նորից պետք է վերադառնան Թուրքիա, նորից մանգամ այդ որտեղ, որ աշտի շատն է եղել, խոսեմ մարդկանց հետ ավելի շատ ու տեսնեմ ինչ կամ, մի խոսքով, հիմա, ուրեմն այսօր հաղորդաշարը եղել է ձայն Արարատի հաղորդաշարում, պարոն Տեր Ղազարյանը խոսել է նույն թեմայով քաղաքաշինության, հայկական քաղաքաշինության, առհասարակ ճարտարապետության թեմայով, ես լսեցի այդ ամբողջ հաղորդումը, իրոք հրաշալի հաղորդում էր, նման բաներ ասեմ, որ շատ շատ եմ լսել և կարդացել եմ, բայց մի եմ նույնը, հարցիս պատասխանը չկար ենտեղ, ասեմ ինչու, բոլորիս էլ հայտնի է, եթե ոչ բոլորից գոնե շատ շատերից հայտնի է, որ այո, հեթանոս շրջանում ունեցել ենք տաճարներ, Ագաթան Եղոսը շատ գեղեցիկ նկարագրում է այդ ամեն ինչը, թե ինչպես քանդեցին տաճարները, տաճարի դիմացի Անահիտի և Վահագնի արցանները, ինչպես տապալեցին դրանք, տարանձուլածոյի վերածեցին և այլն և այլն։ Ուրեմն խոսելով Տեր Ղազարյանը այս ամեն բանի մասին, նաև քարանձավա բնակության մասին, նաև ենտեղ ետին մասում ցուցադրվում էր Յարնու տաճար ամբողջությամբ իր քանդակներով և այլն և այլն սրբատաշ սյուներով, բաց մնաց հարցի պատասխանը, բաց մնաց ի վերջո։ Հարցս սա էր
առաջին հաղորդման ժամանակ, եթե մենք կառուցել ենք, եթե ասելով ես չեմ ուզում շղթել, որ չենք կառուցել, նույնիսկ Տեր Ղազարյանին հաղորդավարուհին այսպիսի հարց տվեց, որ կա աշխարհում այնպիսի մի բան, օտարների մոտ ասենք, որ մենք կարող ենք հպարտանալ, որ Հայաստանից հայկական լեռնաշխարից է դուրս եկել, և Տեր Ղազարյանը վստահաբար ասաց, որ այո, հայերը գնացին զանգվածաբար դեպի արևմուտք, եվրոպական երկրներ, և այնտեղ դրեցին այդ հիմքը կառուցելու, քաղաքներ կառուցելու, տներ կառուցելու, տներ կառուցեցին, ան, հենց սա է, եթե հայերը պետք է կառուցեին վերահսուկ տաճարներ Հայաստանում, քանդակեին Անահիտի արձանը, Վահագնի արձանը, Աստղիկի և այլն, եթե հայերը կարող էին կառուցել Գառնու նման սրբատաշ քարերով ամբողջ նախշազարդ գեղեցիկ այդպիսի տաճարներ, եթե հայերը կարող էին Գյոբեկլի թեփեի մի, հա, լսում եմ հովիտ, հա, դու վերջացու, ես հետո մի բան ասում, հա, եթե հայերը կարող էին կառուցել Գյոբեկլի թեփեի նման մի սրբավայր, որտեղ չգիտես քանի տոննայանոց աշված և քանդակազարդ քարեր պետք է կանգնացնեին, և ոչ միայն ենտեղ, եթե հայերը պետք է կառուցեին եգիպտական բուրգեր, Եվրոպայում քաղաքներ ու տներ, նույն հայերը կառուցեին Հայաստանի հողի վրա, հենց քրիստոնեության շրջանում սրբատաշ քարերով նախշազարդ քանդակազարդ եկեղեցիներ համարյա բոլոր դարերում, ինչպես ստացեց, որ այս տեսակ կառույցներ կառուցելու կարողունակ հայը չկառուցեց արքայական պալատներ, իշխանական պալատներ, գեղեցիկ տներ, ոչ թե գետնափոր, սրբատաշքարից, չկառուցեց կամ չկարողացավ կառուցել, կամ եթե կառուցեց, ի՞նչ եղան դրանք։ Դե հարցադրումը սենց է, ոչ թե ինչպես եղան, կներես, ինչպես եղան, որ սրբատաշ գեղեցիկ եկեղեցիները կանգուն մնացին, բայց տները կանգուն չմնացին, ինչ արհավիրքից, երկրաշարժից, հնարավոր չի, թշնամու միջոցով, թշնամին առաջին հերթին պետք է աշխատեր մեր կրոնական կառույցները հիմնահատակ քանդելու, որն է իսկ գաղտնիքը, սա է հարցը։ Հարցադրումը սենց է, այսինքն մենք հարց ենք տալիս, թե ինչու չկան դրանք, գոյ չեն մնացել, չեն պահպանվել, ոչ թե չկան, այսինքն իրանք եղել են, դրա մասին մենք վկայությունները, փաստերը գտնում ենք տարբեր պատմիչների մոտ և օտար աղբյուրներից, սակայն նրանք գոյություն չունեն, ինչպես ասենք Ալեքսանդրիայի գրադարանում կարող գտնեք Շեք Փալոսը, գրադարանը չեք գտնի, ոչինչ չեք գտնի հիմա, մենակցերը մենակ պատմությունը և պատկերների միջոցով վերարտադրված կամ պատկերացրած ուրեմն Ալեքսանդրիայի պատկերներ, նույն ձևի և այսօրվա դիմության հայկական պատմության մեջ, սակայն դու կարող ես գտնել շատ այլ երկրներում, Չինաստանում, Հնդկաստանում, այդ ժամանակահատվածի Հռոմում և Հունաստանում, այդ ժամանակահատվածի ճարտարապետական կոթողներ, որոնք որ երբևիցե ոչ մի առաջություն չունեն կրոնի մասին, որ այս հարցադրումը մենք դրել ենք նրանը, որպեսզի կարողանանք նաև վերլուծել, որտեղ չէ, որ մենք վերլուծում ենք, մենք չենք, մենք դուրս ենք գալի այն բանից, որ մեզ մատուցում են, այնպես են մատուցում, ինչպես ասեմ, գիտեք ինչ է պատմությունը, ինչպես քաղաքական ուրեմն դաշտին կամ այդ օրվա պետական դաշտին որովիցե այլ երկրի պետք է, ձեռք է տալիս է դիտ։ Լավ, այս էլ ցանենք, Սվետլանա, այս թեման մենք շարունակենք նորից, մենք կշարունակենք, բայց մի պահ, եթե դուք ունեք այս թեմայի շուրջ ասելու կշանը ասեք, բայց մի պահ ուզում է ես անցնեի մի ուրիշ թեմայով, որտեղ մեր մոտ թեմաները շատ են, անցնենք, հա, որտեղ մեր մոտ ամեն դեպքում գրում են մեզ, հեղումների տեսակով գնում են, եթե անհրաժեշտություն կլինի կպատասխանենք, բայց դե հիմա այս ուղղությամբ հարցեր չկան, էլի միայն ինֆորմացիոն, այսպես հեղումներ են, շատ լավ է, նշանակում է մենք նայվում ենք, շատ լավ, բայց ես վերջերս ուրեմն տես բավականին նամակներ են գալիս
վերաբերվող ձեր ժողովուրդ աշխարհի եւ ձեր այդ սիսերաբունության հետ կապված հարցեր են գալիս, մարդիկ, որոնք ուզում են ձեր հետ կապվել եւ հարցեր տալ։ Այստեղ մի հատ հետաքրքիր բան է, որովհետեւ քանի որ պահանջարկը կա, լավ կներ մի երկու բառով խոսենք եւ ընդհանրապես խոսենք այս թեման հետաքրքրի քաղցկեղի բուժման մասին, այն ինֆորմացիան, որ մենք ունենք իրականում։ Ես գիտեմ, որ վերջերս նաև էլի կապնվել են մարդիկ, որոնք արդեն ուշացած քաղցկեղից, այսինքն էտապներ անցած վիճակում են եղել, եւ դուք խորհուրդ եք տվել նաև գնալ իտալացի բժշկի մոտ, որը սոդայի միջոցով է բուժում։ Եվ ես մի հատ ուզում եմ մի հատ ճշտում անել, որպեսզի բոլորը իմանան, որ այստեղ ոչ մի հետ բուժման հետ ոչ մի Ջորջ Աշկալ ինքը բուժակ չի, ինքը չի բուժում եւ չի ընդունում մարդկանց, ինքը ուրեմն գրել է այդ գյուտը, այսպես ասենք, ցույց է տվել ինչպես անել, եւ եթե նրան գրում են, նա պատասխանում է։ Հենց այդ պատճառով այդ տարբերությունն է Ջորջ Աշկալի եւ այն բժիշկների մեջ, որոնք բուժում են։ Այսինքն Ջորջ Աշկալի գրվածով եւ ցույց տվածով Լեհաստանում այլ երկրներում մարդիկ սկսել են անել եւ բուժում են։ Նան այսպես հենց դա է նաեւ, նա հենց դա է նաեւ պատճառը, որ Ջորջ Աշկալին ինչպես իտալացի բժիշկին չեն դատել եւ նստացնել, որտեղ ինքը ոչ մեկի չի բուժում, ինքը մենակ ինֆորմացիան տրամադրել է եւ քաշում է, եթե չստացի։ Ինչն է հետաքրքիր, երբ որ մենք գնում ենք բժիշկի մոտ եւ բժիշկը մեզ ուրեմն վնասում է, ոչ մեկին այն դատի չի տալիս։ Մենքի, բայց եթե գնում են մի բուժակի մոտ, որը նույն բժիշկը եւ հանգարց քաղցկեղի պատճառով այդ մարդը չի բուժում, ինչպես սոդայության դեպքում են, այսպես ասած, ասում, նրան դատը պարտում են։ Հիմա մենք հաղորդում արել ենք Սվետլանա, որ այն նույնը չենք ասել, ինչպես դուք բուժվեցիք, որովհետեւ լուսավորում կարող են գտնել դրա մասին։ Մենք ուղղակի այդ հարցի շուրջ եկեք մի երկու բառ խոսանք, արդյոք հնարավոր է, արդյոք հնարավոր կլինի։ Ուրեմն ես ինքս էլ ստանում եմ բազմաթիվ նամակներ եմ ստանում ինքս գրեթե ամեն օր տարբեր մարդկանցից, ու համարյա, ոչ թե համարյա, բոլորին պարտադիր պատասխանում եմ։ Նախ ասեմ, որ ներկադրությամբ Ջորջ Աշկարը տանը չի, շրջագայությանը մեկն է, եւ մարդիկ անհանգստանում են, թե ինչու մեր նամակներին չի պատասխանում։ Ջորջ Աշկարը երբ մեկնում է շրջագայության, նա իր համակարգիչը չի վերցնում իր հետ, թող իմանան մարդիկ, իսկ երբ վերադառնում է, բոլոր գրված նամակներին պարտադիր պատասխանում է, պարտադիր։ Հիմա ուրեմն պարբերաբար ես նայում եմ նաև Պոլշայում Ջորջ Աշկարը ունի հատուկ կայք, ես նայում եմ նաև այդ կայքը մինչև հիմա, տեսնում եմ ինչ նորություններ կան եւ այլն, առհասարակ քաղցկեղին վերաբերող բոլոր նյութերն եմ անում։ Աշխարհում կան, ինչքան որ այս տարիներին ես ուսումնասիրել եմ, փնտրտուք եմ արել եւ այլն, եկել եմ այդ համոզման, աշխարհում կան քաղցկեղի բուժման բազմաթիվ մեթոդներ, բազմաթիվ բուժական մեթոդներ։ Ուրեմն երբ Ջորջ Աշկարը տարիներ առաջ Հայաստանում էր, իմ բուժը 2010 թվականի մասին խոսում, Շանթ հեռուստատեսությունը կազմակերպեց Ջորջ Աշկարի հանդիպումը երկու հայ օնկոլոգների հետ, ուռուցքաբանների հետ, հայտնի ուռուցքաբաններ, եթե չեմ սխալվում, Բազիկյան, մեկի անունը, եւ հայրապետ, ի՞նչ աներ, մոռացա, դա հայտնի, շատ հայտնի օնկոլոգ էին երկուսն էլ, եւ այս օնկոլոգները վերին աստիճանի նույնիսկ ի զարմանս ինձ ցանկացած կիրթ մարդուն ոչ վայել պահվածքով այսպես հարցակում էին գործել Ջորջ Աշկարի վրա, իսկ Աշկարը, քանի որ ԻԲՆ է, ես նրան շատ մոտիկից եմ ճանաչում, մայիս ամսին նույնիսկ նա մեր տանն էր 10 օր, ԻԲՆ Ջորջ Աշկարը խոսելու այսպես ձիրք, խոսելու մեծ ձիրք չունի,
խոսելուց մի քիչ ինքը ավելի խեղճ է, այնպես համեստ մարդ է վերին աստիճանի, եւ պնդում էին, որ դու հիմարություններ ես ասում, ինչ սիսերաբուժություն եւ այլն, քիմիայով այսօր բուժվում է, մենք ուսան հետո մեկ ուրիշ հաղորդում նայեցի, որ այնտեղ մեկ ուրիշ օնկոլոգ, սա արդեն աշխարհի հետ չէ այդ օնկոլոգի հանդիպումը, ասում էր, որ մենք գնացել ենք եւ Բելգիայում ենք սովորել քիմիաթերապիան, եւ այսօր այո, քիմիաթերապիայով բուժում է։ Էս ինչպես է, որ Հայաստանում բժիշկները, ովքեր սովորել են Բելգիայում կամ Եվրոպական մյուս երկրներում, քիմիայով կարողանում են բուժել քաղցկեղը, բայց Բելգիայի թագավորական հիվանդանոցի պրոֆեսորները ինձ պարզ ասացին, ես պատասխանատու եմ ամեն մի խոսքի համար, ամեն խոսքիս համար, պարզ ասացին, որ աշխարհում գոյություն չունի բժշկության միջոցով քաղցկեղը բուժելու մեթոդ։ Մենք քիմիայով, նույնիսկ աղջիկս հարց տվեց այն ժամանակ, այն ժամանակ Բելգիայի մինիստրներից մեկը, Մարի Ռոզ Մորել անունով այդ կինը, քաղցկեղով շատ ծանր հիվանդ էր, եւ քիմիայից հետո նրա մարմինը ամբողջովին ազատվել էր այդ քաղցկեղից, ու ինքը գրել էր թերթում, որ ես շատ ուրախ եմ, իմ մարմինը վերջապես ազատվեց քաղցկեղից, եւ ես իմ երեխաների հետ մեկնում եմ հանգստանալու։ Աղջիկս այս պատճառով հարց տվեց թագավորական հիվանդանոցի պրոֆեսորին, որ դուք նման բան եք ասում, բայց ահա մի քան օր առաջ հենց Մարի Ռոզ Մորելը հայտարարել է թերթով, որ ինքը բուժվել է ձեզ մոտ։ Պրոֆեսորն ասաց, ոչ, Մարի Ռոզ Մորելը չի բուժվել, քիմիայով ընդհանրապես նրա քաղցկեղը վերացել է իր մարմնից, բայց դա չի նշանակում բուժում։ Մեզ համար նման մարդիկ կոչվում են քաղցկեղից ազատված մարմիններ, բայց չեն կոչվում բուժված մարմիններ։ Բժշկությունն այսօր հետևանքը հեռացնում է, սակայն բույն խնդիրը չի կարողանում։ Այո, խնդիրը չի կարողանում։ Եվ հետո Մարի Ռոզ Մորելը վերադարձավ, մեկ ամիս հետո վերադարձավ այդ շրջագայությունից, երբ երկու ամիս արդեն նա ազատված էր այդ քաղցկեղից, երկու ամիս հետո քաղցկեղը տարածեց ամբողջ մարմնով մեկ, եւ նա մահացավ։ Այդ նախարարը մահացավ։ Հիմա վերջում Մարի Ռոզ Մորելը իհարկե գնաց Գերմանիա եւ Իտալիա, որպեսի բուսական միջոցներով բժշկի մարմինը, բժշկի հիվանդությունը, այստեղ Բելգիայում շատ ուժեղ արձագանքներ եղան բոլոր բժիշկների կողմից, ամբողջ թերթերը գրում էին բժիշկների ինտերվյուները, բողոքները, որ դա շատ վատ օրինակ է, ինչու պետք է նախարար եղող կինը վերկենա գնա ալտերնատիվ բուժումներ փնտրելու, այսինքն բուսական բուժումներ, ոչ բժշկական բուժումներ փնտրելու քաղցկեղի համար, սա շատ վատ օրինակ է մարդկանց համար, այնպիսի մի վայնասուն էին բարձացրել ամբողջ բժիշկները, որ ասելու չի, եւ դրանց մեջ ընդամենը մեկ պրոֆեսոր պաշտպանականեց Մարի Ռոզ Մորելի քայլին եւ հայտարարեց, իսկ ինչ եք դուք ուզում, նստի բասկաթորին եւ սպասիր մահվանը, նա շատ ճիշտ է անում, բայց որտեղ որ գնացել էր, բոլոր տեղերում ասել էին իրեն, որ եւ Իտալիայում եւ Գերմանիայում ասել էին իրեն, որ շատ ուշ է արդեն։ Եկեք սենց խնդիրը սենց նայենք, ես պրիզմայից, ես անկյունից նայենք, տեսեք, հիմա երբ որ մարդը քաղցկեղով հիվանդանում է, դուք դա քաշ ծանոթ եք, դուք ինքներդ հոգեբանական մի հատ ծանր վիճակ եւ իր ընտանիքը հատկապես ծանր վիճակի մեջ են գնում։ Ես հիմա խոսեմ այս մասին, Հովիկ ջան։ Մի րոպե կներես, ես մոռացա, մի քիչ շեղվեցի, մոռացա ասել։ Ուրեմն 2010 թվականին, երբ որ կազմակերպվել Շանթ հերոստատեսությունը Նորայր Մնացականյան, թե հաղորդավարի անունը ես հիմա մոռացել եմ, հա, այսպեսի մի հաղորդ թավար ունենք, ուրեմն նրա միջոցով կազմակերպվել էր այդ հանդիպումը, երկու հայ օնկոլոգները շատ-շատ վատ տգեր խոսեցին աշխարհի հետ, եւ նրանք պնդում էին, որ քաղցկեղը բուժվում է քիմիայով, աշխարհը պատասխանեց, թե բերեք այստեղ հերուստա տեսություն, գոնե մեկ հիվանդ, որին դուք բուժել եք, ասած, իսկ ես կարող եմ բերել 4-500 հիվանդ, ձեր հիվանդներն են եղել, որտեղ ձեր մոտ չեն բուժվել, եկել են ինձ մոտ, ես սիսերով բուժվել են նրանք։ Այսպիսի արտահայտություն արեց հաղորդումից հետո անմիջապես հաջորդ օրը ես մի նամակ գրեցի եւ ուղարկեցի Շանթ հեռուստատեսություն,
Շանթ հերոստատեսություն ուղարկեցի, գրեցի ես ամենը իմ բուժման մասին եւ գրեցի, որ պատրաստեմ բոլոր փաստաթղթերս, կամերային բոլոր ֆոտոները, ամեն ինչը ներկայացնել եւ թող երկու պրոֆեսորները նայեն եւ ստուգեն եւ տեսնեն, որ իրենց եվրոպական կոլեգաները, որոնք ինձ ընդհանրապես ապրելու ոչ մի հույս չէին տվել, այսօրվա դրությամբ ես շատ առողջ եմ։ Հիմա արդեն անցել է այդ ժամանակներից 4 տարի 9 ամիս եւ ես ինձ հոյակապ եմ զգում։ Լրիվ նորմալ կյանքով ապրում եմ ես։ Մարմինս ազատված է ամեն տեսակի այդ աղտեղություններից։ Հիմա ասեմ, հոգեբանական նշանակությունը պարտադիր։ Ես այսօր որ խոսում եմ, շատ մարդիկ ինձ գրում են, որ դուք շատ ամուր կին եք։ Բնավորությամբ ես իրոք ամուր կին եմ, բայց ասեմ, որ ես չափազանց վախեցած էի, չափազանց, նաև իմ ընտանիքը։ Սա մի հիվանդություն է, գալիս է մի մոմենտ արդեն, որ դու չգիտես ինչ անես, չգիտես որն է հաջորդ քայլը եւ որն է մանավանդ ճիշտ քայլը, որովհետեւ ցանկացած փոքր շեղում հոգեբանորեն այսպես ազգում հիվանդը, եւ նրա ընտանիքի անդամները ցանկացած փոքր շեղում կարող է հանգեցնել մահվան։ Ինչ անենք, ուր գնանք։ Բայց հենց այդտեղ էլ գալիս է, հա։ Աղջիկս, օրինակ, մեծ աղջիկս ինձ խնդրում էր, ոչ թե խնդրում, աղաչում էր, եւ դա փակներ շարունակ։ Մամա ջան, ես նույնիսկ սիսերը, երբ արդեն ոտքիս մեջ էր, նա ինձ աղաչում էր։ Մամա ջան, ես քեզ խնդրում եմ, գնանք քիմիայի, գնանք օպերացիայի։ Բոլորս մեռնելու ենք, իր ասած խոսքերն եմ ասում, բոլորս մեռնելու ենք, մամա ջան, մեկը շուտ, մեկը ուշ, բայց գոնե կյանքդ մի տարով կերկարի, որտեղ բժիշկ պրոֆեսորները թակավորական հիվանդանոցի ասել էին, որ մենք կարող ենք քո կյանքը մի տարի, տարի ու կես երկարացնել, բայց բուժվել դա հնարավոր բան չի քո մոտ, անհնար է դա։ Ես աղջկաս այսպես պատասխանեցի, ու ես հիմա էլ եմ այդպես մտածում։ Ես ինքս մտածեցի, արդյոք եթե ես գնում եմ բժշկի, ունեմ շանս բուժվելու։ Պրոֆեսորն ասաց ոչ, ասեցի ունեմ 1% շանս, որ կբուժվեմ, ասաց ոչ, դու չունես ոչ մի շանս, դու մահանալու ես, այստեղ պարզ ասում են Եվրոպայում, ես Հայաստանում չգիտեմ, ես աստիճան խոսում են թե չէ, բայց այստեղ այդպես է, դու մահանալու ես, բայց քիմիայով մենք կարող ենք քո կյանքը երկարացնել 1 տարի, մաքսիմում 1 տարի ու կես, օպերացիա կանենք, հետո քիմիա կստանաս։ Իսկ Ջորջ Աշկարը ինձ ասեց, որ ես քեզ տալիս եմ 100% գարանտիա, եթե դու քիմիա չես ընդունել։ Եթե քիմիա են ընդունում, բուժվելու շանսը դառնում է 50%, որովհետև պատահում է, որ սիսերը չի կարողանում հասցնի, մարդու միջի եղած այդ ամբողջ քիմիական նյութերը, մաքրի այդ կանցերոգենը հետնել բժիշկների պլյուս առած այդ քիմիան։ Սա է պատճառը։ Ես աղջկաս ասեցի, որ ես գնում եմ, ես չեմ ուզում գնալ մահվան ճանապարով, ես գնում եմ այն ճանապարով, որը ինձ խոստանում է, աշկարը խոստանում է 100% կյանք, ես 100% օքեյ, չեմ հավատում 100%-ին, հավատում եմ 1%-ին, ես գնում եմ այդ 1%-ի ետևից։ Երբ աշկարը նախ սնունդի մասին ոչինչ չի ասում, ինքը համաձայնա, որ սիսերի հետ միասին մարդը կարող է սնվել եւ միս եւ ամեն ինչ, բայց քանի որ կոմպյուտերով ես փնտրտուկներ էի արել եւ տեսել էի, որ աշխարում կան քաղցկեղի բուժման տարբեր մեթոդներ, անգամ դիետիկ մեթոդներ, որ դիետայով են բուժում քաղցկեղը, եւ բոլոր այդ մեթոդները բացառում են շաքարի, մսի, հատկապես այդ երկուսի, շաքարի, մսի ընդունումը։ Ես հենց այդպես էլ արեցի, երբ աշկարը սիսերը դրեցին ոտքին, ես մի անգամից նույն օրը դարձա 100%-անոց վեգետար։ 4 տարի, 8 ամիս է արդեն, որ ես ոչ մի տեսակի միս, անգամ ձուկ, ձու նման ուտելիք վերան չեմ դրել, սնվում եմ բացարձակ բույսերով, բանջարեղենով եւ մրգերով, օգտագործում եմ կաթ, պանիր, կաթնեղեն օգտագործում եմ, իհարկե օգտագործում եմ, եւ ամենաշատը իմ ձեռքով պատրաստած պանիրը,
որովհետև դա շատ ավելի առողջարար է, քան թե ուրեմն 100% թողել եմ մսակերությունը եւ բուժվել եմ հենց այդպես սիսերի հետ միասին, փոխելով իմ սննդակարգը, հետագայում նաեւ ուրեմն ինչ արեցի, հետագայում այս բուժման հետ միասին, բայց դա արդեն 3 տարի, 7 տարուց ավել անցել էր, որ 3 տարի կես անցել էր արդեն հիվանդությունից, որ սկսեցի նաեւ սոդա խմել։ Ուղղակի 2 թեյ գտալ սոդան 1 բաժակ ջրի հետ, խառնում ու խմում էի, նորմալ պետք է եփած ջրի հետ խմես, տաք վիճակում, բայց չէի կարողանում։ Ես հիմա ասենց հարցերնենք, որովհետև ես հարցրեցի հոգեբանական վիճակի մասին, ինչի համար։ Հիմա հոգեբանությունը, Հովիկ ջան, կներես մի րոպե ասեմ, հոգեբանությունը երևի թե ամենակարևոր նշանակությունն ունի, որովհետև գիտենք, որ մարդը տիեզերքի մի մասնիկն է եւ տիեզերքում գոյություն ունի ինֆորմացիոն դաշտ, եւ մարդու ուղեղը, մտածողությունը, միտքը ռեզոնանսվում է, փոխանցվում է այդ տիեզերական դաշտին և հետ է վերադառնում, չէ՞, այնտեղ ծրագիրը կազմվում մարդու համար։ Եթե դու լավատես ես, լավատես ես մտածում, քո լավատեսությունը գնում և այնտեղ արդեն քո մարմնի, քո առօրյայի, քո կյանքի համար, քո ճակատագրի համար կատարվում է այդ, մենք գիտենք, որ այդպիսի գիտություն արդեն գոյություն ունի, կատարվում է այդ ծրագիրը, կազմվում է այդ ծրագիրը և ետ է վերադառնում, վատ ես մտածում, վատ ծրագիրն է կազմվում, ետ վերադառնում։ Ուղեղը շատ մեծ նշանակություն ունի, ուղեղը հենց են կենտրոնն է, ապարատը, այսպես ասեմ, որ ղեկավարում է ամբողջ մարմինը, և լավ և վատ։ Հա, շատ լավ, սա էլ իմացանք, հիմա մի հատ կարևոր բան եմ ես ուզում ասեմ հոգեբանական առումով, որովհետև չես թողում վերջացնեմ, որ շատ կարևոր է այս հարցում, որովհետև հարցադրումը անպայման լինելու է մեր հեռուստատեսի մոտ։ Ուրեմն տեսեք, երբ որ հիվանդ է մարդ արդեն, և ինքը կանգնած է դժվար ուրեմն ընտրության ճանապարհի առաջ, իր ընտանիքը հատկապես, և բժիշկները, ինչպես ասում են, դե անպայման բժշկի պետք է գնալ, որովհետև այսօր բժշկությունը բավականին հագեցված է տեխնիկայով, ինֆորմացիով և այլ, սակայն երբ որ դիագնոզը լինում է, այդ դրանից հետո արդեն բարդություն առաջանում բուժման հարցով, և մարդը կանգնած է ինչի առաջ, կբուժվի թե ոչ։ Հիմա եթե մենք ասում ենք, որ պետք է մարդը բուժվի դեղաբույսերով, և հնարավոր է դրա բուժումը և սիսերով, այսինքն որ պետք է նկատի ունենք շատ կարևոր մի երևույթ կա այստեղ, որ մարդը հանկարծ չընկնի այս բնագավառում, այսպես ասած, ավանջուրիստների ձեռքը, արկածախնդիրներ գոյում, դրա վրա փող են աշխատում, և դրա, այո, անպայման, և փող են աշխատում, դա չի նշանակում, որ նրանք բուժում են։ Նույն բանը կարելի ասել և բժշկության մեջ, չի մացակ, որ բոլոր բժիշկներն են միշտ բժշկության մեջ ավելի բարդա, սակայն ուրեմն բուժակության մեջ այս խնդիրը կա, ինչպես հասկանալ արդյոք այն, ինչ որ առաջարկվում է այդ բուժակի կողմից, այս մեթոդը, սա խաբեություն չէ, կարող է հնարավորություն կա։ Հովիկ ջան, հիմա ես ասեմ, պետք է պետք է ուղղակի գտնել մարդիկ, ովքեր բուժվել են այդ բժշկի մոտ, հարցնել, խոսել, չգիտեմ։ Բայց այդտեղ մի հատ կարևոր բան կա, որ ես պետք է վերջացնեմ, ուրեմն այս հարցը պատասխանեմ, հետո դու ինչպես ես անել, շատ կարևոր մի երևույթ կա, որտեղ օրինակ, երբ որ դուք ջորջ աշկարին դիմեցիք, նա ձեզանից գումար խնդրեց, ուզեց գումար բուժվելու համար, ցարցրակապես, այ հենց դա է պատճառը, որ ջորջ աշկարին, ինչպես այս ամբողջ ուրեմն այսպես ասած ֆարմացևտիկ և Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինդուստրիան չի կարողանում ոչ մի բան անել, որտեղ նրա չի վճարում, չի, նա ուրեմն գրել է ֆիզիկա գիտնականը, ֆիզիկայի, նա ուսումնասիրել, իր վրա փորձել է, մարդը գրել, դրել է, և մենք պետք է գտնենք մեր բուժակներին, նրանց, ովքեր որ չեն փնտրում փող աշխատելու ճանապարհը մարդկանց բուժելու պատրվակով, այլ իրականում գտնում են մարդկանց բուժելու և
խնդիրը եւ տրամադրում բոլորին անվճար, ահա սա է իսկական ուրեմն ճանապարհը, եւ դուք Սվետլանա այդ ձևով էլ բուժվել եք, եւ բոլոր նրանք, ովքեր ձեզ գրում են, ինֆորմացիան է տենց էլ հատկացվում է, եւ այդպես էլ ասում եմ, հիմա ես ասեմ, ուրեմն առաջին անգամ, երբ որ գնացի աշխարհի մոտ, մենք փնտրում էինք աշխարհին, գիտեինք, որ նա այն ժամանակ Նյու Յորքում էր ապրում, հիմա Լոս Անջելեսում է ապրում, մենք պատրաստվում էինք գնալու Նյու Յորք, բայց հետո ամբողջ կոմպյուտերը, ցանցը ուսումնասիրելուց, փնտրելուց հետո հանկարծ աղջիկս գտավ, որ աշխարհը կապ հաստատեց աշխարհի ասիստենտի հետ, որը ազգությամբ Լեհ էր, և գտա, որ ճիշտ է ժամանակ աշխարհը Լեհաստանում է, հրավիրել են Լեհաստան, անմիջապես հաջորդ օրը մենք նույն գիշեր տոմս ենք առել, հաջորդ օրը ես աղջիկս ամուսինս թռել ենք Լեհաստան, և դրա հաջորդ օրն էլ արդեն հանդիպել ենք աշխարհին, հանդիպումը տեղի ունեցավ մի բժշկական կենտրոնում, որտեղ բավականին թվով մարդիկ կային, եւ այդտեղի գլխավոր բժիշկը ինքը իր ոտքին տեղադրեց Սիսերը, նախ աշկարը եւ իր ասիստենտը ներկայացրեցին ամբողջ Սիսերաբուժության այդ Սիսերաբուժությունը, թե ինչ բան է, քաղցկեղն ինչ բան է, ինչպես է առաջանում եւ այլն, վերջում հարցրեցին, ով է ցանկանում տեղադրել, քանի որ դա ոչ միայն հիվանդների համար է, այլև կարելի է տեղադրել պրոֆիլակտիկ, այսինքն ինքը կանխարգելիչ միջոց է կարող է լինել, այո, օրինակ կա կին, որը 7 տարի չի հղիացել, հետո Սիսերաբուժությամբ զբաղվելուց հետո հղիացել է, որտեղ արյունը մաքրվել է, կան չէ կանայք, որ արյունով արյուն, օրինակ ասենք արյունի մեջ պրոլակտինը բարձր է եւ այլն, ես դեռ միջշտում եմ ձեզ այդ խոսքի վրա, որպեսզի պարզվի, որտեղ ես ձեզ լսում եմ ինչպես հեռուստադիտող, իմ մոտ հարցեր առաջանում, եւ այդ հարցերը անմիջապես պետք է ճշտը, ուրեմն ոչ թե Սիսերն է բուժում, այլ Սիսերի միջոցով են բուժվում, որովհետեւ երբ որ դնում եք դուք Սիսերը, Սիսերը ինքն է բուժում, ինքը իրանից ազատվում է, այդ ավիշները ազատվում է մաշկի տակից, եւ Սիսերը կլանում է այդ մեջ, Սիսերը ոչ թե, այսինքն սա պետք է պարզ լինի, Սիսերը չի բուժում, այլ Սիսերի միջոցով է բուժվում, ինքը Սիսերի միջոցով է բուժում, ոչ միայն դա, ոչ միայն Սիսերը, որ կլանում է իր մեջ, այլև Սիսերը չի թողնում անցքը փակվի, իսկ բժշկության մեջ հայտնի է, մարդու մարմնի վրա, որտեղ որ վերք գոյություն ունի, արյունը կենտրոնանում է այդ վերքի վրա, իսկ քանի որ արյունը պտտվում է մարդու մարմնի մեջ, որտեղ որ այդ քաղցկեղն է եւ նրա բջիջները պտտվում են արյան մեջ, գալիս են այդ անցքից դուրս են գալի, այսինքն ես երբ որ աշկարը տեղադրեց այդ Սիսերը, ես եկա ու 2 օր անընդհատ, մենք մի շաբաթ մնացինք Լեհաստանում, 2 օր անընդհատ մտածեցի, թե ի՞նչ է անում աշկարը, սա ի՞նչ երևույթ է, ո՞նց կարող է Սիսերը բուժի, ու հանկարծ հասկացա 2 օր հետո, երբ հանդիպեցի երկրորդ անգամ աշկարին, ասեցի, պարոն աշկարասցի, ես գտել եմ, թե ինչ եք դուք անում Սիսերով, ասեցի ինչ, ասեցի դուք ստեղծում եք արհեստական չի բանի պրոցես, անցքը բացում եք, այրան մեջ ամբողջ այրունը կենտրոնացնում եք այդտեղ, այրունը պտտվում, ամբողջ կեղտերը բերում հավաքում ատե, ուտեից դուրս է գալի, ասեց շատ ճիշտ ես, ապրես, հենց այդպես էլ կատարվում է, ոտքի այդ Սիսերի չափ փոքր անցքը, որի մեջ դրված է Սիսերը, ես նկարները ունեմ, ոտքս նկարել եմ այն ժամանակ, այս աստիճան մեծ, շատ մեծ ապելսինի չափ, պատկերացու, անցքի կողքերը սևացել էր, ոչ թե կապտել էր, սևացել էր, բայց աշխարհը նախորդ ինձ ասեց, հնարավոր է, որ Սիսերի այդ անցքի կողքերը սևանա կամ կապտի, չվախենաս, ուրեմն ես նկատում էի, երբ որ շատ արյուն էր դուրս գալի, պատահում էր նույնիսկ լաղթակ-լաղթակ արյուն էր դուրս գալի, ու թարախ, ու ահավոր հոտ էր գալի, երբ որ շատ արյուն էր դուրս գալի միանգամից, այդ սևը փոքրանում, գալի հավասարակ օղակ էր դառնում, փոքրիկ էր անցքի կողքը ընդամենը, մի քանի օր հետո նորից էր այդ սևը մեծանում, ու հասկացա, որ իրոք կեղտերը գալի հավաքվում են այդտեղ, որովհետև չի բանն է, երբ որ ելնում է, չի բանի այդ անցքի կողքերը, որտեղ որ հասունանում ու դուրս է գալի թարախը ու այրունը չի բանից, էլի կապտում է, եթե հիշենք, այսինքն նշանակում է մեր մարմինը ինքնամաքրման ուրեմն հնարավորություն ունի, որը
անպայման չի կարողանում իրագործել ամբողջովին եւ այն ամբողջ մտած այսպես ասած վատ նյութերը, որոնք որ մենք կյանքի ընթացքում ունենում ենք, որը չի հասցնում դուրս գալ եւ առաջանում է քաղցկեղի պրոցեսը։ Նա սիսեռի միջոցով ազատվում է ուրեմն մարմին այդ ամբողջ աղբից, որը ստիպում է որպեսզի քաղցկեղ առաջանա, այնպես չի։ Այո, հենց այդպես է։ Ուրեմն նախ ասեմ, որ սիսեռաբուժությունից ոչ թե հետո, սիսեռաբուժության արդեն 6-րդ, 7-րդ ամսին զգացի, որ տես ծողությունը շատ լավանում է, որովհետև առանցակուցի կարողանում էի կարդալ արդեն։ Ես պատահական, այսինքն մայրսը ակնելու, ես սկսա կարդալ նամակը, ու մայրս ասեց, վայ, առանցակուցի դու կարդում ես արդեն։ Այսպես, սիսեռը ես ինքս արդեն, երբ որ եկանք տուն, սիսեռը ես դրեցի ամուսնուս ոտքին, որտեղ ինքը ստամոքսի խնդիրներ ուներ, նաև այս ձեռքը անընդհատ ցավում էր, արդեն բժիշկներն ասել էին, որ պիտի գնար օր նշանակեն, այստեղ օպերացիա անեն, այստեղ ինչ-որ թունելի նման ինչ-որ բան կա, որի միջով մարդու այս նervերն են անցնում, սա երբ որ խցանվում է, ցավը սկսում է ահավոր ցավալ, ու այստեղ Եվրոպայում այսպես բացում օպերացիա են անում, բացում մաքրում են եւ լավ անում, բայց ոչ միշտ դեպքերում, որովհետեւ պատահում է, որ ձեռքը արդեն առաջանման ուժ չի ունենում, չի աշխատում լավ։ Ու ես այդ տեղադրեցի ամուսինս ուներ նաեւ ողնաշարի ցավ, ես տեղադրեցի սիսեռը, ամուսինս սիսեռաբուժությամբ զբաղվեց նորից 1 տարի 4 ամիս, ճիշտ ինչպես ես, 1 տարի 4 ամիս տևեց, մինչև ամբողջ մարմինս մաքրվեց, տեղադրեցի նաև 73 ամիա մորս ոտքին, որը ուժեղ մեջքի ցավեր ուներ, նախ ասեմ, որ 2 շաբաթից հետո մենք 3 սել, ես մայրս եւ ամուսինս 3 սել, որ տարիներով մենք եղել ենք այրան բարձր ճշում ունեցողներ, եւ մայրս մանավանդը ավելի շատ 220-230 էր շատ հաճախ բարձանում ճնշումը, ինքը օրեկան պարտադիր 2 դեղեր օգտախմում, վերցնում, մենք 1-1, ես ամլոդիպին 5 միլիգրամ էի վերցնում, ամուսինս ուրիշտեղ հիմա մոռացել եմ անունը, մենք 2 շաբաթից ընդամենը ամբողջ դեղեր գցել ենք մի կողմ, եւ մինչեւ այսօր ճնշման համար ոչ մեկս դեռ մի կոճակ դեղ չեն խմել։ Ճնշումը մորս մեջքի ցավերն անցան, ամուսնուս բոլոր խնդիրները լուծվեցին, ասեմ, սա փաստում եմ, ու նաեւ դու շատ լավ ճանաչում ես Ռուզանային Պոլշայից, որ միանում խոսում էր առաջ, Ռուզանան շատ ծանը, ճիշտ հիմա ես մի ժամանակ առաջ Ռուզանայի հետ էի խոսում, Ռուզանան շատ ծանը կրծքի քաղցկեղ ուներ, որ իրա վիճակը շատ ահավոր էր, եւ ինքը 1.27 կիլո նիհարել էր այն ժամանակ, բժիշկները ոչ մեկը հույս չէին տվել, ասել էին, որ 3 ամսվա կյանք ունես դու, ընդամենը պետք է գաս քիմիայի, քիմիա չէր ընդունել, եւ այդ կինը ամենասկզբում սոդա էր խմել, սոդայա ջուր, իսկ հետո արդեն սիսերը տեղադրեց, հիմա ուղիղ 3 տարի է սիսերը Ռուզանայի ոտի մեջ է, ես 1 ժամ առաջ խոսեցինք, ասում սիսերը դեռ ոտքիս մեջ է, որտեղ դեռ գալիս է արտադրություն, բայց ասեց Սվետլանա, ես հիմա ինձ հոյակապ եմ զգում, այն մի ժամ առաջ ասած խոսքը, կարող ենք հաջորդ հաղորդման ժամանակ Ռուզանային խնդրել միանամեզ ու խոսի ինքը պատմի, ասեց Ռուզանը, որ ինձ հոյակապ եմ զգում, այնքան լավ, որ չգիտեմ էլ ես այդպիսի հիվանդ եղել եմ թե չէ, նա ինք ասում էր, որ իմ մեծ մանդարինի չափ այն կրծքի ուռուցքը, իսկ հիմա ես այսօր որ հարցրեցի, ասում է, չէ, փոքր մի բանա հազիվ զգացվում է, կարելի ասել չի էլ զգացվում։ Լավ, հիմա մի հետ արդի հարց կամ ձեզ, Սվետլանա, որովհետև ես մի քիչ ուսումնասիրել եմ այդ հարցը, որ դու կարող ես վերաբերվող սիսեռի, արդյոք դա Ջորջ Աշկարը իհարկե հիանալի գիտնական է ինքը որպես ֆիզիկ, եւ բացի դրանից մենք շփվել ենք, ինքը շատ հետաքրքիր մի բան պատմեց, թե ինչպես է ինքը հետ վերադարձել այդ հարցի շուրջ,
եւ պատմեց թե որ փոքր ժամանակ ասեց որ ամբողջ ուրեմն բոլոր տեսակի մարմինները բնության մեջ ինքնամաքրման հնարավորություն ունեն եւ դա ինքը հասկացել այն ժամանակ դեռ որ փոքր էր եթե դու գիտեք այդ պատմությունը ասած երբ որ մենք փոքր ենք 7 երեխա 8 երեխա ենք եւ մեր մայրը մենակ մեզ պահում էր գիտեք այդ պատմությունը բայց հետաքրքիր է պետքա պատմեմ որովհետեւ հա մենակ մեզ պահում էր մեր մայրը եւ ասաց ամեն մեկս մի գործ էինք անում չէ եւ ասաց ինձ բաժիններ ընկել մարսուն մերելու գործը մեկ հաճույք հա ինքը գնում էր գործի մենք մեր գործը անում էինք ասում մի օր ես մարսուն այնպես ընդա ուրիշ բաներով եւ վառեցի կաթը հա բայց քանի որ պետքա մարսուն սարքեի սարքեցի մարսուն էլի հետո վախմոդած ասում երբ որ մայրս եկա փորձելու ասում նա փորձում էր ամեն անգամ ասած քթանը ասես խփեց ասում ա դեռ դեռ ասես արտակարգ մածուն եղա ես զանմացա ասես ինչպես կարող ասում մի հատ էլ ես քթանը պետք է դիտի տեսա ինչ կարծես ոչ մի վառոցի համ չկա ասում բայց երբ որ երրորդ անգամ ես խփեցի քթանը մածունին ասում ա տակից բացվեց ասում այսքան ջուր ասում ջուրը իջել է եւ վառած ամբողջով իջել է ներքև այո բայց մի ավելի հետաքրքիր բան ձեզ պատմեմ եթե սա ֆիզիկական երևույթ է ապա դուք պետք է իմանաք որ այս բուժման ձևը, որը որ մենք ասում ենք, հայտնի է եղել մեր նախնիներին, հայերին, եւ դրա մասին ես ձեզ ասեմ, մեր ովքեր որ ունեն ավելի մեծերը, տատիկներն ունեցել, ասենք մեր պապիկները կամ տատիկներն ունեցել, ես արդեն 2-3 հոգին պատմել եմ, որ իրենց տատիկները ինչ որ միտեղ ոտի վրա չկարողջի, ինչ որ ցիսը բան էին դնում. Ես դա 2-3 անգամ լսել եմ, երբ որ սա պատմել է, եւ երբ որ ես պատմում եմ, որ Սիրիայում կային գրքեր, որոնք գալիս են 5 գրքեր, որոնք բժշկության եւ դեղաբույսերի մասին են, դեղամիջոցների եւ մատենադարանում կան գրքեր, որտեղ այդ ինֆորմացիան կա, այս դրա համար է ասում։ Որովհետեւ եթե այս մարդիկ իմացել են քիմիա, իմացել են նաեւ ուրեմն նշանակումը մարդու մարմինը, ֆիզիկա եւ այլն, եւ արել են դա։ Եվ Ջորջ Աշկարը իմ կարծիքով ինքը գիտնական լինելով ուսումնասիրել է եւ քթել է լուծում, բայց քթել են ինչ որ քթել են մեր նախնիները։ Եթե ովքեր որ բան ունեն, այսպես մեծ մայր ունեն, ծանոթ, որոնք որ գոնե արդեն կամ լսել են իրանց ավելի հեռու պետքա գնալ էլի, ասենք մեծ մոր, մեծ մայրը, տատու տատը, իրանց տատուն կամ հորը, ապա կիմանան կպատմեն դա։ Ինձ արդեն 2-3 անգամ պատմել են։ Հիմա տեսակ ուրեմն ինչ կա։ Գիտես ինչովիք, sense մի բան կա, ինձ թվում է դա բոլորի հետ էլ կատարվում է։ Ենթադրենք, մենք չգիտենք, որ ինչ որ մի նման ասենք գիտություն կամ գիտություն չասեմ փոքր ինչ որ մի բան կա, որ այսպես անենք, այսպես է ստացվելու, չգիտենք այդ բանը։ Մտածում ենք, ոնց կարող ենք գտնել այս հարցի լուծման բանալին։ Ոնց անենք, ու օրերով մտածում ենք, ամիսով, նույնիսկ տարիներով, հանկարծ ոնց որ թելադրանք կա։ Ահա, sense կարող ենք անել։ Ու պատահումա խոսում ենք ուրիշի հետ, գիտես, sense այդ ուրիշն ասում է, «Վա, ես էլ եմ այդ տեսակ բան մտածում»։ Մեկ էլ ասում է, «Այդ տեսակ բան կա»։ Գիտես, իրոք կա այդ տեսակ բան։ Ուրեմն հիմա Վարպետյանն ասում է, Ալեքսանդր Վարպետյանը մտքերը թափառում են երկնքում։ Կան այդ մտքերը, այդ բոլոր մտքերը գիտելիքների եւ այլն եւ մտքերը թափառում են երկնքում։ Մարդու ուղեղը անտենայի նման մի բանա, որ որսում է այդ մտքերը, հասկանում ես, աշխարհը գուցե չի էլ իմացել, չի էլ տեսել, որ հին մարդիկ նման բան են անում։ Ինքը մտածել է, քթել աս, այսպես անի, բայց դու մեյ ասես, բանը կա։ Մարդիկ կարել են դա երկու։ Բայց ինքը վերագրել է, կարող է գործել։ Ինքը վերագրել է մի բան, որը կորցված էր եւ երբ որ Լեհաստանում նույնիսկ բժիշկները դրա մասին հաղորդում են անում, ցույց են տալիս եւ Լեհաստանն առաջինն է։ Այո, ոչ միայն հաղորդում են անում, ես վկայում եմ, երկրորդ անգամ երբ որ գնացինք Լեհաստան, որպեսի շնորհակալություն հայտնենք Ջորջ Աշկարից, դա 2011 թվականներ, ամուսնուս հետ գնացինք, էլի նորից Ջորջ Աշկարն եկել էր Լեհաստան, ուրեմն այդտեղ ահռելի մեծ զալ էր եւ շատ մարդիկ կային, ուրեմն երկու անձնավորություն կինո ամուսին էին դրանք, երկուսն էլ օնկոլոգ։
լեհ օնկոլոգներ էին։ Իրանք որ իմացան իմ մասին, աշկան ասեց ինքը բուժվել է, իրանք որ իմացան իմ մասին, ես տարել էի բոլոր փաստաթղթերս, իրանք ասին, որ մենք ուզում ենք անձամբ քեզ հետ զրուցել, անձամբ ինձ հետ զրուցեցին, ես տվեցի բոլոր փաստաթղթերս իրենց, իրանք սկսեցին նայել, բաներ կար, որ ասենք չէին հասկանում, որովհետև դա ասենք գրածները, տերմինները կամ ինչը հասկանում էին, բայց քանի որ նիդերլանդերեն լեզվով էր, այո, նիդերլանդերեն լեզվով էր, գրած ասենք եզրակացություններ կամ ինչ էր շատ չէին հասկանում, ես նրանց թարգմանում էի, թե ինչ ա գրվածը տեղ, ու իրանք կարդացին շատ զարմացան, հետո իրանք ասաց, ես հարց տվեցի, ասի դուք բժիշկ եք, դուք հավատում եք, ես ասեց, այո, հավատում ենք, եւ ամուսինը բացեց իր ոտքը, ցույց տվեց, ասեց, ես էլ եմ սիսեր դրել, կինս էլ ա դրել, պրոֆիլակտիկ ուղակի մաքրվելու համար, ասես սա շատ հրաշալի մեթոդ է, նույնիսկ ամուսինը այսպես զարմացած ասեց այդ օնկոլոգը, ասեց Ջորջ Աշկալին պետք է Նոբելյան մրցանակի արժանացնեն, այսպեսի արտահայտություն, ինչու Նոբելյան մրցանակի, որովհետև ինչու չեն տա Նոբելյան մրցանակ Ջորջ Աշկալին, դրան պատճառ կա, գիտեք ինչի, որովհետև Ջորջ Աշկալը մի բուռ Սիսերով բուժում է մի հսկայական ինդուստրիա ունեցող, ֆարմացևտիկի դեղագործական ինդուստրիա ունեցող, ուրեմն գործարաններ կկանգնեն, դա նշանակում է մի բուր, հենց ճիշտ այդ իտալացի բժիշկը, որ կա, ես անունը հիմա մոռացել եմ, իտալացի բժիշկը, որը սոդայով է բուժում քաղցկեղը, նա օնկոլոգ է, օնկոլոգ բժիշկա, եւ ինքը այդ քիմիաբան թողել է, ունի իր կենտրոնը այդ Իտալիայում եւ բուժում է սոդայով, այս բժիշկը հենց ինքը հայտարարել էր, որ ասում է քիմիաթերապիան դա ցեղասպանություն է մարդկության դեմ, եւ ասում է, որ դա մի հզոր համաշխարային մաֆիա է, որը միլիոններ է սարքում մարդկանց կյանքի հաշվին։ Հիմա ես չգիտեմ, օրինակ ես այդ փնտրտուքների մեջ մեկ տարի առաջ ես շատ լավ եմ, բայց մինչև հիմա էլ ինչ-որ մի բուսական բան, որ տեսնում եմ, օգտագործում եմ դա անպայման, որովհետև դրանից ոչ մի վնաս բան չկա, օրինակ Միկին ինձ տվեց Բելգիայում մի դոկումենտալ ֆիլմ, այդ դոկումենտալ ֆիլմը ցույց էին տվել Բելգիայի կանվաս ալիքով, այդ ալիքը ուրեմն տալիս է հաղորդումներ, դոկումենտալ հաղորդումներ շատ հետաքրքիր զարմանահրաշ երևույթների մասին աշխարհում, ու այդ ֆիլմը նվիրված էր Հնդկաստանի բուսաբուժներին, որոնք բույսերով բուժում են ռակը, եւ ոչ թե մի հոգի, տարբեր բժիշկների էր նվիրված, ես այդ ֆիլմը, որ տեսա, շատ զարմացա, շատ, ու այնտեղ մանեկա կոմպյուտերով կթա մի բժշկի, որի մասին հաղորդում էր պատրաստել նաև անգլիացի Միկին, և մեկ տարի առաջ գնացի այդ բժշկի մոտ, այդ հնդիկ բժշկի մոտ, նախ բժիշկ չի ասեմ, հնդիկ աղքատ ցնցոտիների մեջ մարդա 65 տարեկան, 66 տարեկան մարդ, Նարայան Մուրտի, ոնց էր, Վիդիա Նարայան Մուրտի անունազգանունը, ապրում է հեռավոր Հնդկաստանի Կարնաթակա նահանգի Նարասիպուրան գյուղում, այդ գյուղը ջունգլիների մեջ կորած մի փոքր գյուղ է, որից 35 կիլոմետր հեռու, հա, կլինի, մեծ քաղաք է, այդ քաղաքի Շիմոգա է կոչում, Շիմոգա քաղաքից պետք է գնաս առնվազն Շիմոգա քաղաքի մոտ ամենամեծ քաղաքը Բանգալորնա կամ Բոմբե պետք է թռնես, այնտեղից գնաս Շիմոգա գնացքով, Շիմոգայից պետք է միայն ավտոբուսով գնաս 3-4 ժամ դեպի Անանդապուրամ, մի քիչ մեծ գյուղ է, կամ կարելի ասել շատ փոքր քաղաք, Անանդապուրամից վերջ ոչ մի տրանսպորտ չի գնում այդ ջունգլիները, բացի տաքսիներից, ու այդպես ես օրերով դժվարությամբ գնացի, իհարկե դժվարությամբ, չէ, այդ փոխելով տրանսպորտը, հյուրանոցներում մնալով գնացի, հասա Նարասիպուրամ,
ուրեմն կոմպյուտերով արդեն կարդացել էի ու գիտեի, որ այս մարդը, մարդու մոտ օրեկան գալիս են 700-ից 1000-1200 հիվանդ. Պարտադիր չի, որ հիվանդը կա, կարող է հիվանդի տերը գա։ Այս մարդը ընդամենը գնացել մի քիչ ուսանել է, որ կարողանա ճանաչի ուսանել, ասելով չպատկերացնեք, թե ամիսներով կամ տարիով ուսանել է, ընդամենը ոնց որ ասած կուրս անցել մեկի մոտ, որ կարողանա հասկանա սկաներային ֆոտոն, սկաներային ֆոտոն ինչա ցույց տալի այդտեղ, ու որ ինքը ընդունելությունները կազմակերպում է 5-7 և կիրակի օրերին, որտեղ ըստ հինդուական կրոնի հիվանդների այդ բժշկության աստվածը 5-7 և կիրակի օրերին դրական էներգիա է ուղարկում հիվանդների համար, այդ երկու օրերին ընդունելությունը, բայց որպեսի մարդ կարողանա 5-7 կամ կիրակի օրերին մտնի Նարայան մուրտիի մոտ, ուրեմն պետք է 4-7 երեկոյան գնա հերթ կանգնի ամբողջ գիշեր, կամ շաբաթօր երեկոյան հերթ կանգնի ամբողջ գիշեր ու մյուս օրը, որ մյուս օրը գոնե ժամը 1-ից 3-ը հասցնի մտնել, այդքան մարդ է լինում, եւ Նարայան մուրտին ոչ մի կոպեկ փող չի վերցնում ոչ մի հիվանդից, այդ ամեն ինչը կատարում է ինքը ձրի, բազմաթիվ հիվանդներ կան եւ Եվրոպայից բժիշկներ կան, որ գալիս են իր մոտ, բժիշկներ, որ գալիս են իր մոտ քաղցկեղը բուժելու, բուժում է ջունգլիներից հավաքած ծառի կեղևներով, ամեն անգամ ջունգլի գնալուն 60 կիլո ծառի կեղև է բերում ընդեղից, ուրեմն ֆիլմը կա YouTube-ում, կարող են բացել այդ անունը գրելու կարդալ, որ ծառը կտրում է, երբ ու այդ անգլիացի կինը նկարում է, ծառը երբ որ կտրում է ծառի կեղևը, ոչ թե ծառը, ծառի կեղևը երբ որ պոկում է, այդ ծառի կեղևի պոկված տեղից այդյան նման կարմիր կաթիլներ է կաթ կտրում, ու այդ կինը անգլիացի հարցնում, ասում այս կեղևը ինչ ռակի համար, ասում տարբեր ռակի տարբեր ձևերի համար տարբեր ծառի կեղևներ են պետք, սա օրինակ, ասում այլյան ռակի համար է, հասկանես, ուրեմն բնությունը հուշում է իր բանով, որ կարմիր կաթիլներ է կաթ կտրում պոկված տեղից, սա այլյան ռակի համար է, եւ այնտեղ խոսում են նաեւ այդ ֆիլմի մեջ խոսում են իր պացիենտները, որոնք բուժվել են տարբեր տարբեր հիվանդություններից, ես գնացի, ես գնացի տեղ, տաքսու վարորդը իհարկե ինձ ասեց, որ եթե դու ինձ մի փոքր շատ վճարես, ինքը ինձ ծանոթ է, ես կխոսեմ, դու չես մնա ամբողջ գիշեր հերթի մեջ, սպասես մինչև վաղը, հենց հիմա քեզ կընդունի բացառության կարգոված, բայց հիմա շաբաթորա, ինքը ոնց կընդունի, ասես ժամը 5-ից հետո կարելի է հաշվել, որ արդեն աստվածներն աշխատում են մարդկանց համար, աստվածը այդ բժշկության աստվածը, բայց պիտի սպասենք մինչև ժամը 5 անցնի, մենք ժամը 3-ին էին, գնացի, ասի շատ լավ, մենք մինչև տաքսիով հասանք Նարասի Պուրամ Նարայան Մուրտի դրամ մոտ, արդեն մոտավորապես հիմա ասեմ Նարայան Մուրտի դարպասից մինչև որ մենք վերջինն էինք հերթը, մեզնից հետո իհարկե մարդիկ եկան, բայց ես հաշվում եմ այդ ռոպեն, որ մենք վերջինն էինք, ուրեմն դռնից մինչև իմ կանգնած տեղը, մարդիկ որ կանգնել էին հերթի մոտավորապես երևի մի 30 մետր 40 մետր կլներ, այսքան արդեն հերթ էր հավաքված, սպասում էին, պիտի սպասեին ամբողջ գիշեր մինչև ես, Նարայան Մուրտին եկավ իր հողամասից, աշխատում էր, այս վարորդը գնաց խոսած, ասեց սենց ու ինձ կանչեց, նույնիսկ ջղայնացավ էլ մյուսների վրա, ասեց հեռու գնացեք ձեռով, ասեց Բելգիայից մարդ կա, ու կանչեց ինձ ներս, ասեց ինչ ա եղել, նախորդ ես խնդրել էի հնդիկ բժշկին, որ հնդկերեն լեզվով գրի ամբողջ պրոբլեմը, ու տվեցի իրան, ինքը կարդաց իմ պրոբլեմը, ինքը ասեց, որ կներես, ասեց ես ընդամենը մեկ մարդու համար մի անգամվա տեղ եմ տալիս, չեմ կարա 2-3 տեղ տամ, երևի զգուշանում է, որ չտանեմ վաճառեն, շատ խնդրեցի, ասի ինչ կնի, իմ ընկերուհին էլ է հիվանդ, ես Լեհաստանում ապրող Ռուզանի համար խնդրեցի, ընկերուհին էլ է հիվանդ կրծքի քաղցկեղով, եւ ինքը ասեց դե լավ, որ շատ ես խնդրում, ես կտամ,
ու ինքը տվեց երկուսից համար ծառի կեղևները բավական չափով, ուրեմն ծառի կեղևները ընդունում ես 36 օր ամենաշատը, 36 օր հետո լրի մաքրվում ամարմինը, եւ ինքը ասեց 36 օր կընդունես, եթե մաքուր չլինի նորից կգաս, 36 օր հետո մաքրվում է, Դելիի այդ բիոլոգիայի ինստիտուտից եկել ու տարել են, այդ ֆիլմում պատմում է պրոֆեսորը, որ բիոլոգիայի ինստիտուտից եկել տարել են Դելիի, հա, ասում շատ շատ մտածեցինք, թե այս ինչ բան ա, մենք չենք հավատում, բիոլոգն ա պատմում, ասում, բայց քանի որ շատ ուժեղ տարածված էր Հնդկաստանում այս մարդու անունը, մենք գնացինք, ասում սրա ծառի կեղևները բերեցինք, ասինք տանենք ուսումնասիրենք, տեսնենք այս ինչ ա, որ բուժում առակը, երբ ասում ուսումնասիրեցինք, զարմացած մնացինք, այդ ծառի կեղևների մեջ չափից դուրս մեծ քանակությամբ B17 վիտամին կար, որ բնության մեջ շատ քիչ է, B17 վիտամին կա նաև մեր ծիրանի դառը կորիզի մեջ, որը ես ամիգդալինն է, դառը կորիզ, որը վերացված է ամբողջ, ուրեմն դուք չեք կարող գտնել Եվրոպայում եւ Ամերիկայի մայրցանալու ամիգդալինն է, կարող եք գտնել Ասիայում, դուք գտել եք այդտեղ։ Չէ, Հովիկ ջան, իմիջայլոց ասեմ, մեզ մոտ որ սենց մենք շատ բաներ ենք մոռացել, մեր ազգային բաները, վստահաբար այդ կորիզներով առաջ բուժումներ եղել է, բայց չգիտես ինչի, միշտ լսել ենք մենք, որ դառը կորիզը թունավոր է, չգիտես ինչ է, չէ, նման բան չկա, Չինաստանը եւ Թուրքիան մեծ քանակությամբ օրինական ձևով արտադրում են, բաց են թողնում։ Այո, այո, այո։ Որպես դեղ, ես ինքս այստեղ Բելգիայում նստած կոմպյուտերով կապնվել եմ այդ թուրքական կազմակերպության հետ, որը իր կորիզները ուղարկում է, դառը կորիզները ուպակովկա արած պատրաստ արդեն, ուղարկում է Գերմանիա, հատուկ խանութ կա բուսական, այդ խանութին ես կապնվել եմ այդ բուսական խանութի հետ, պատվիրել եմ, փողը մուծել եմ եւ իրանք անընդհատ ինձ սիստեմատիկ ուղարկում էին։ Իսկ Հայաստանում այդ կորիզներն են անում, թարկում են։ Ես այդ կորիզներն էլ եմ կերել, այնպես որ, հա, ասածս դա էր, որ օրինակ Նարայան Մուրտին էլ, ինքը անկախ նրանից դու Եվրոպայից ես, նրան չի էլ հետաքրքրում բացարձակապես, դու Եվրոպայից ես գալիս, թե դու աղքաթնդիկ ես, ով ես, ինչ ես, բոլորի համար այդ ծառի կեղևները տալիս է լրիվ ձրի ինքը, բայց ես իմացա այսօր, որ իտալացի բժիշկը մեր հայ հիվանդներից մեկի ընտանիքին պատասխանելա, որ նախ հիվանդին էպիկրիզը ինչ որ ուղարկել են, չի ցանկացել նայել, ասելա որ հիվանդին պետք է բերեք այստեղ ու ինչ որ նախորոք պետք է մուծում անեք, որ ես նայեմ եւ այլն, ես էլ արդեն չգիտեմ, հենց դրա համար էլ իտալացի բժիշկին դատել են, իսկ որովհետև երբ որ եթե ընդհանրեն ժողովրդը կամ ծրասած հնդիկը վերցնեն վարչավճար դրա դիմաց, այդ ժամանակ իրանք խոցելի կլինեն, բայց սակայն նրանք ուրեմն ինֆորմացիան անում են բոլորովին, ուրեմն ոչ լուկրատիվ, ոչ, չէ, ասեմ որ Հնդկաստանում մենակ այդ Նարայան Մուրտին, չի Հնդկաստանում կան, Հնդկաստանում բուսաբուժությունը ոնց որ դարերով զարգացած ա եղել, նույնը հիմա է, այնտեղ երբ որ գնում ես բժշկի, սովորական բժիշկը ինքն է ասում, գնա բուսաբուժի մոտ այս բանի համար, ես օրինակ ասեմ որ 2011 թվականի հունվար ամսին, երբ որ Հնդկաստան էինք, փոքր աղջկաս ականջները բորբոքվան, բորբոքվեցին ամբողջ, այդպես պատահում է մեկ-մեկ, երբ որ ասենք համբուրում եմ, շարթունքս կպնի ականջին, անպայման բորբոքվում է ականջը, ինքը ունի տենց հատկություն, ալերգիա ունի, բորբոքվան ու այդ ամբողջ գունդ-գունդ թարախներ, փուչիկներ, անցավ այդ բորբոքումը գլխի ես մասին, ես շատ անհանգստացա, որ մանավանդ Հնդկաստանում էինք, ես ոնց կլինի, ինչ կլինի, այստեղ որ այդ ձև մի 3-4 անգամ պատահել է, ինքը 7 օր անտիբիոտիկայ է ընդունել, 7 օր հետո կամաց նոր սկսել է այդ բանը անցնել, այդ բորբոքումը, ու ես գնացի, ուրեմն ասեմ այդ ականջի բորբոքումից ես մասը արդեն կոշտացել ու ամբողջ գեղձերը կոշտացել էին, որ ձեռք ենք տալիս, գում էինք,
գնացինք, շատ անհանգստացա, գնացի այնտեղ բժշկի մոտ, ասեցի, որ այս դրությունն է, այս վիճակն է երեխայի մոտ, ստուգեց ինքը, ասեց ոչինչ, ոչ մի բան չկա, ասեց, հիմա ես դեղ կգրեմ, ես ասեցի, խնդրում եմ, ինչ կլինի, ասի, անտիբիոտիկա գրեք, ասի, այդպես որ ելնում եմ, մենք Բելգիայում միշտ ինքը անտիբիոտիկա է ընդունում, այդ բժիշկը ասեց, չէ, ասեց, մենք անտիբիոտիկա չունենք, ես հիմա բուսական դեղ կգրեմ քեզ. Բայց չէ, ասեցի, բուսական դեղը ոնց կարող է օգնի, այս ծանր բանը արդեն ամբողջ գեղձերն է ուղի, հասեմ ինչ էստե, ասեց, չէ, ժպտաց, ասեց, ոչ մի բան չկա, երեք օր կխմի կանցնի, ես ճիշտ ասած չհավատացի, որտեղ շատ անհանգիստ էի, բայց էլ ուրիշ ճար չունեի, ինչ անեի, բժիշկը գրեց, ես գնացի ապտեկայում էլ վաճառում են այդ բուսական դեղը, գնացի տեղից առա, բերեցի, օրը երկու հատիկ բուջուր դեղեր էին, ինքը խմավ, երկրորդ օրը, առաջի օրը խմավ, երկրորդ օրը երեկոյան, երբ որ չորրորդը ընդունեց, ամբողջ այդ ինֆեկցիան անցել էր արդեն, բայց երրորդ օրն էլ ընդունեց. Կամ էկզեմայի, էկզեման եվրոպական ոչ մի բժիշկ չի կարողան բուժի, աշխարհի ոչ մի բժիշկ չի կարողանում բուժի, էկզեմայի դեմ տալիս են մազեր հատուկ, կսելու համար, որ կսում ես մի քիչ թուլանում է, հետո նորից էլի բորբոքվում ու սկսում է, ես բուսաբուժից Հնդկաստանից առա արդեն, ինքը ու իմանալով, որ եվրոպացի մի քիչ էլ ավելի շատ գնով տվեց, բայց համենայն դեպս, ես բերեցի ինքը ասեց, հա, ես դեղ ունեմ լրիվ կբուժվի, ես չհավատացի, բերեցի այդ դեղը մուխ կարիշնիվի գույնի բուսական դեղեր, ինքը ասես կպատրաստեմ, վերս կտամես, մյուս օրը գնացի վերցրեցի, բերեցի այդ տեղը, որը 5 տարվա էկզեմայ էր և անընդհատ բորբոքվում ու չէր լավանում, տարբեր բժիշկների մոտ է եղել այդ անձնավորությունը, 3 օր ընդամենը կսելուց հետո, հիմա արդեն անցել է, ասեմ, 14 թվականից մենք 3 տարի, այլևս գոյություն չունի այդ էկզեման, ու տեղն է չի մնացել. Բուսաբուժությունը իրոք հրաշքներ ա գործում, բնությունը մարդուն տվել ա բուժման ամեն հնարավորություն, ուղղակի մենք չգիտենք, որ ճիշտ օգտագործենք. Մենք նույնիսկ անցել ենք արդեն ժամանակը այս խոսքերի վրա, հիանալի մենք վերջացնենք, անցնենք մյուս հաղորդմանը, որը ավելի հետաքրքիր պետք է լինի։ Շատ լավ, դուրս մնացենք մինչև նոր հանդիպում։